Armenia Today լրատվական կայք Անուշ Մովսիսյան։ Ինչ կհաղորդեք այն 24 զինծառայողների մասին, որոնց հետ պաշտպանության նախարարության հաղորդումը նոյեմբերի 16-ին ընդհատեր։ Գիտեք, ես չգիտեմ, կարող եմ այդպիսի տերմին օգտագործել, եւ իմ կողմից ճիշտ չէ այդպիսի տերմին օգտագործել, բայց թույլ տվեք ինչ հանգամանքներից ելնելով օգտագործեմ նման տերմին չճշտված տեղեկություններ, չնայած հասկանում եք, որ իմ կողմից չճշտված տեղեկություններ ասել այդքան էլ ճիշտ չի, եթե ես դա ասում եմ, տենց մի քիչ դժվար ասել, բայց եկեք պայմանական այդ վերնագրի ներքո դնենք, այդ զինվորները, այդ զինծառայողները գերեվարվել են։